Բա դու ինչ ես կարող ասել։ Ես ինձ ասել են նախարարությունից, տեղեկացրել եմ, որ Երևանից ժամը 3-ից Ոչխարի պես տարակ երեխեքին, դրախ եք թողի փախալ հիմա։ Ինչ, ես չեմ ինչ հոպա։ Ես չեմ փախել։ Բա ո՞վ է Ես երկու օր մնացել եմ նույն շրջափակման Դու չես մնացել։ Ես մնացել Դու թող է փախել ես, չես մնացել։ Ես չեմ փախել, նորից եմ կրկնում։ Ես թող է փախել ես, կարամ չի դրան կցախեմ։ Ես չեմ փախել, օպար, ես նորից եմ կրկնում։ Իմ երեխիս դու ես տարել, գնա իմ երեխիս այսքան ծնողի երեխեքին բետու։ Օպար, ես Գնա բետու ուզում եմ։ Գնամ կսպանեմ։ Ես ոնց տարվելուց եմ վախենում, ոնց եմ մեռնելուց եմ վախենում։ Անգրագետներ, հավաքվակ այսքան երեխեքին տարակ, ջուրի կրակի բերան, լսեցիք, թող եք փախել, ոլորտում ես դու։ Թող եք կթափեմ, հիմա ալի ծնում։ Եկան չափահաս երեխեքը տունը, պապիկ, պապան, հետ է գալու։ Կոկու ճակատից ցածկացնես, էս չեն անի։ Շատ ճիշտ են տարեկան, 7 տարեկան։ Մինչև գիշերվա 3-ը չի գնում։ Ամսի 8-ին գիշերը ժամը 2-ին Երևանից, նախարարությունից եկե ասել եմ տուն։ Երեխեքը իրեք նստած են եղել։ Այդ ուսադիրների Չեն քնում։ համար, որ բերք Ես ոնց եմ մնում տուն։ Այդ իրեք անչափահաս երեխի երեսին ես ոնց եմ նայել։ Ինչ են տեսեք։ Ինչ են ասեք։ Ես հայրենի հաճելի է գամ ստեղ օրեկան ջրայնանամ, երթամ նախարարություն ջրայնա։ Կդամ կսպանեմ։ Ես կդամ իրանք կսպանեմ։ Այդ երկուսը պետք է Ես ոչ դատվելուց եմ վախենում, ոնց է մեռնելուց եմ վախենում։ 71 տարեկան։ Դատվելուց էլ մեռնելուց, քանի որ իր երեխուն ա կորցրել։ Սուսուկուս հավաքեցին տարանուց, հիմա էլ այսքան մեր պայքարից հետո ոչ մի բան չեն անում, մատները մատներին չեն տանում։ Ոսով տալու եմ ցխեմ։ Ինչու եք մեզ խաբում ամեն անգամ։ Ինչ ուզում է։ Պաշտպանում, թող մի հատ է ծնողը խփի, ինչ կլինի որ։ Խասը չի խաղում։ Տասակ կխփեմ, փորը կցապեմ, դանամ կոխեմ փորը կցապեմ։ Թող մի հատ ծնող էլ մի հատ խփի, խասը չի խամրի։ Անասուն շան որտեկը մեծից փոքր սաղ անգրագետները հավաքվել լսվել են։ Ազգի դավաճան են։